Այս դասախոսությունը ես ուզում եմ նվիրել հետևյալ հարցին. Ինչպես կարելի է համեմատել երկու տարբեր խմբեր, համեմատել հետևյալ իմաստով. Ունեն արդյոք այս երկու որևէ տրված երկու խումբ ինչ ընդհանուր հատկություններ ունեն եւ ինչ տարբերություններ ունեն. Այս խնդիրը լուծելու համար մենք պետք է գործիք ունենանք համապատասխան, այսինքն համեմատության գործիք խմբերի դեպքում. Համեմատության գործիքը այս դեպքում կոչվում է հոմոմորֆիզմ. Համոմորֆիզմը մի արտապատկերման տեսակ է խմբերի միջև, որը հնարություն է տալիս համեմատել երկու խմբերում առկա խմբային գործողությունները, այնպես որ կարողանանք գտնել այդ ընթացքում դրանց այդ խմբերի հիմնական հատկությունների միջև ընդհանրություններ։ Ավելի ճշգրիտ, եթե խոսելու լինենք խմբերի հոմոմորֆիզմը սահմանելու համար, դիտարկենք որևէ երկու խումբ, Ժ1 խումբ, որի գործողությունը կետով կնշանակենք, եւ Ժ2 խումբ, որի գործողությունը ընդհանուր դեպքում նշանակենք աստանիշով զուտ տարբերելու համար, բազմությունները եւ գործողությունները տարբերելու համար։ Կետի աստանիշ։ Եվ դիցուկ տրված է մի արտապատկերում F, F-ով եմ ես այն նշանակել, F Ժ1 խմբից դեպի Ժ2 խումբ։ Ես ուզում եմ հասկանալ, թե այս F-ը, որ բազմությունների միջև արտապատկերում է, ինչ որն է այն բնական կապը, որը կապում է այդ երկու խմբերում առկա երկտեղանի գործողությունները։ Այդ կապը արտահայտվում է հետևյալ պահանջով։ Այսինքն, եթե առկա է այսպիսի պահանջ, որ կամայական X-Y-ի համար Ժ-ից X անգամ Y տարերի արտադրյալի պատկերը F-ի դեպքում հավասար է դրանց պատկերների արտադրյալին, ապա մենք ասում ենք, որ F-արտապատկերում հոմոմորֆիզմ է։ Այստեղ պարզ երևում է, որ F-ը կապ է ստեղծում Ժ-խմբի մարկագործողության և Ժ2 խմբի մարկագործողության մասին միջև։ Հոմոմորֆիզմ։ Մեկ երկու օրինակ թերևս դիտարկենք այսպես, որպես առաջին խումբ վերցնենք տեղադրությունների խումբը S-ը, կաչ հայտնի մեզ արդեն, և որպես երկրորդ խումբ -1 և 1 թվերից կազված խումբը բազմապատկման նկատմամբ։ Արտապատկերումը նշանակենք էպսիլոնով տվյալ դեպքում, որը ամեն մի պին համապատասխանեցնում է այդ պի նշանը, այսինքն 1 թիվը, եթե պին զույգ տեղադրություն է, եւ համապատասխանեցնում է -1 թիվը, եթե պին կենտ տեղադրություն է։ Այսինքն SN-ից դեպի 1-1 արտապատկերում սրանով տրված է, սա F-ի դեր նկատառում, եւ հիմա ես ուզում եմ հասկանալ, հոմոմորֆիզմն է արդյոք այս էպսիլոն արտապատկերումը, այսինքն ճիշտ է արդյոք, որ էպսիլոն պի անգամ սիգման հավասար էպսիլոն պի անգամ էպսիլոն սիգմա, այստեղ արդեն որպես պետք է գրել թվերի արտադրյալ կետը։ Եվ այս առնչությունը իհարկե ճիշտ է, եթե ուշադիր նայեք, ապա թերևս կհիշեք, որ այստեղ գրված է ընդհանրապես տեղադրությունների նշանի հիմնական հատկությունը, այն է, որ տեղադրությունների արտադրյալի նշանը հավասար է նշանների արտադրյալին։ Այդ գուցե, ինչպես ասում են, լավ մոռացված հին հատկությունը տվյալ դեպքում նոր տերմիներով նշանակում է, որ էպսիլոն, կարող ենք ասել պարզապես, որ էպսիլոնը հոմոմորֆիզմ է SN խմբից դեպի այս երկու տարանի խումբը։ Այս հոմոմորֆիզմը արտահայտվում է այս բանաձևով. նշանի հիմնական հատկությունը ընդամենը հոմոմորֆիզմի մասին պնդում է։ Երկրորդ օրինակը, դարձյալ նախորդ դասընթացներից հայտնի, վերաբերում է լրիվ գծային խմբից դեպի զրոյից տարբեր թվերի արտադրյալային խումբ արտապատկերում մանը, որը տրվում է այսպես. ամեն մի A մատրիցի համապատասխանեցնենք իր որոշիչը, ինչպես գիտեք, մատրիցի որոշիչը թիվ է, եւ ամեն մի մատրիցի համապատասխանեցնելով իր որոշիչը մենք ստանում ենք արտապատկերում չվերասերված մատրիցների բազմությունից, այսինքն 0-ից տարբեր որոշիչ ունեցող մատրիցների բազմությունից դեպի 0-ից տարբեր թվերի բազմություն արտապատկերում, ln r-ից դեպի r աստղանիշ։ Եվ այս արտապատկերումը հոմոմորֆիզմ է, այն պարզ պատճառով, որ որոշիչի համար հայտնի է այսպիսի առնչություն։ Դարձյալ նախորդ դասընթացներում է սահմանվածվում հանրաշվի, որ արտադրյալի որոշիչը հավասար է որոշիչների արտադրյալին։ Այս պայմանը, որ այստեղ գրված է, ոչ այլ ինչ է, քան որ դետ արտապատկերումը, դետ բանաձևով տրված արտապատկերումը հոմոմորֆիզմ է ln r-ից դեպի r աստղանիշ, հոմոմորֆիզմ է։ Հաջորդ օրինակը, որ կուզենայի ձեզ ներկայացնել, C աստղանիշ խմբին է վերաբերում։ Դիտարկենք 0-ից տարբեր կոմպլեքս թվերը, թվերի արտադրյալային խումբը եւ արտապատկերում C աստղանիշից դեպի C աստղանիշ, որը տրվում է այսպիսի բանաձևով։ Ֆիքսում ենք, սևեռում ենք մի n բնական թիվ,
Եվ ամեն մի Z-թվին համապատասխան ունենք, ունենք իր Z, իր այդ Z-ի n աստիճանը։ Քանի որ Z1 անգամ Z2-ի n աստիճանը հասար է Z1-ի n աստիճանը անգամ Z2-ի n աստիճանի կոմպլեքս թվերի դեպքում այն կոմուտատիվ է, հիշեցնում եմ։ Ուրեմն տեղի ունի հոմոմորֆիզմի պայմանը, այսինքն սա առաջացնում է հոմոմորֆիզմ C-աստղանիշից դեպի C-աստղանիշ, մեկ այլ հոմոմորֆիզմի օրինակ C-աստղանիշից դեպի R+, այսինքն դրական իրական թվերի բազմության մուլտիպլիկատիվ խմբի դեպի այս զրոյի տարբեր կոմպլեքս թվերից դեպի դրական իրական թվերի մուլտիպլիկատային խումբ։ Որը դառնում է այսպես, ամեն մի Z կոմպլեքս թվին համապատասխանում ենք այդ Z թվի մոդուլը։ Զրոյի տարբեր կոմպլեքս թվի մոդուլը զրոյի տարբեր է եւ իսկապես տեղ առաջանում է արտապատկերում C-աստղանիշից դեպի R+, եւ մոդուլի հատկությունը այն մասին, որ երկու կոմպլեքս թվերի արտադրյալի մոդուլը հասարի մոդուլների արտադրյալին պարզապես նշանակում է, որ այս արտապատկերումը, որը տրված է վերևի բանաձևով, սա հոմոմորֆիզմ է, ահա թե ինչ է նշանակում այս այս հավասարությունը, F-ը այս ձևով տրված հոմոմորֆիզմ է։ Մեկ այլ օրինակ R+-ից, այսինքն իրական թվերի գումարային խմբից դեպի կոմպլեքս թվերի արտադրյալային խումբ արտապատկերում, ամեն մի x իրական թվի համապատասխանեցնենք cos x գումարած i sin x կոմպլեքս թիվը։ Սա հեշտ է տեսնել, որ հոմոմորֆիզմ է, քանի որ f x գումարած y-ը, որը սամանման հավասարի cos x գումարած y գումարած i sin x գումարած y, այս արտադրյալը, հիշում ենք, որ կոմպլեքս թվերի երանգնաչափական տեսքով տրված կոմպլեքս թվերի բազմապատկելիս արգումենտները գումարվում են, այսինքն ստեղծված է ճշգրիտ հավասարություն, իսկ առաջին թիվը x cos x գումարած i sin x f(x)-ն է, երկրորդ փաղագծում գրված թիվը f(y)-ն է։ Այսինքն f(x) + y հավասար է f(x) անգամ f(y)։ Ինչը նշանակում է, որ այս գումարային խումբը R+ գումարային խմբից դեպի C-աստղանիշ խումբ կա այս ձևով տրված արտապատկերումը հոմոմորֆիզմ է։ Այսինքն այս բազմությունների այս խմբերի միջև կա որոշակի նմանություն։ Ամեն անգամ, երբ առկա է հոմոմորֆիզմ, այդ խմբերի միջև առկա է որոշակի նմանություն, եւ այդ նմանությունը ճշգրտման իհարկե կարիք ունի, ինչ նկատի ունենք։ Որպեսզի այդ հարցին պատասխանենք, հոմոմորֆիզմի մի քանի հատկություն, երկու բարձ կարևոր հատկություն այնուամենայնիվ նշենք։ Եթե f-ը հոմոմորֆիզմ է, վերադառնանք սկզբ։ Եթե f-ը հոմոմորֆիզմ է G1 խմբից դեպի G2 խումբ, եւ E1-ը G1 խմբի միավորն է, E2-ը G2 խմբի միավոր, այսինքն չեզոկտարը, ապա առաջին խմբի չեզոկտարի պատկերը կլինի երկրորդ խմբի չեզոկտարը։ Այսպիսով մենք պնդում ենք, որ գամայական f հոմոմորֆիզմի դեպքում G1 խմբից դեպի G2 միավոր տարի պատկերը միավորի է հավասար։ Ապացուցելու համար օգտվենք հետևյալ հավասարություններից. F-ը կիրառենք առաջին G1 խմբի միավոր, E1 միավորի վրա։ E1-ը կարող ենք փոխարինել E1 անգամ E1-ով, քանի որ դա E1 հավասար E1 անգամ E1, F-ը կիրառենք կիրառած E1 անգամ E1-ի վրա հոմոմորֆության շնորհիվ։ Կարող ենք գրել պատկերների արտադրյալին հավասար F1 անգամ F1։ Սկիզբն ու վերջը համատենք F1 հավասար F1 անգամ F1։ Մնում է տեսնել, որ եթե ինչ-որ A տարի համար A անգամ հավասար է A-ի, տեսեք, այստեղ հասկանիշ եմ դրել, երկրորդ խմբում է բազմապատկումը իմիջալոց։ Եթե A հավասար է A անգամ A-ի, ապա A-ն պարտավոր լինել միավոր, իսկապես երկու կողմը, եթե ձախից բազմապատկենք -1-ով, աջից կամ աջից բազմապատկենք -1-ով, -1-ով, A անգամ -1-ը կլինի E2, դա գրեցինք, մյուս կողմից A անգամ, եթե բազմապատկենք -1-ով, զուգորդական օրենքի շնորհիվ փաղացերը կվերադասավորենք, եւ ակնհայտ հաշվարկներով կտեսնենք, որ սա հավասար է A-ի, սա փոխանում է E-ով եւ E2-ով, եւ ստանում ենք այսպիսով E2-ը հավասար է A-ի։ Եվ այստեղ կամայական այդ դեպքում, եթե F E1 հավասար է F1 անգամ F1, ապա F E1 հավասար է E2-ի։ Այս պնդումը հատկությունը ապացուցված է։ Եվ երկրորդ հատկությունը, որ կամայական X տարի համար X տարի հակադարձի պատկերը հավասար է այդ X տարի պատկերի հակադարձին։ Ինչու՞։ Այդպես։ Դե արդեն տեսել ենք, որ E2-ը E1-ի պատկերն է, այսինքն E2-ը հավասար է F1-ի, F հոմոմորֆիզմի դեպքում E1-ի փոխարեն կարող ենք գրել X անգամ X-1 որևէ X-ի համար, այս նախորդ վերցրած կամայական X-ի համար։ Ապա օգտվելով F-ի հոմոմորֆիզմ լինելուց կարող ենք շարունակել եւ գրել, որ սա հավասար է F(x) անգամ աստղանիշ F(x-1), եւ փաստորեն տեսեք ինչ է ստացվում։ F(x)-ը բազմապատկելով F(x)-ի հակադարձով F(x-1)-ի X-1-ի պատկերով F-ի դեպքում
fx-ը բազմապատկելով fx minus 1-ով մենք ստանում ենք 2. Սա նշանակում է, որ այս երկու տարերը արտադրելը որ ասել 2-ի 1-ը մյուսի հակադարձն է։ Այսինքն թե fx minus 1-ը fx տարի հակադարձն է։ Հենց դա էլ գրված է հատկության 1-ի մեջ, եթե ուշադիր նայեք։ fx minus 1-ի վրա կիրառածը հավասար է fx-ի հակադարձին։ Հա, դա բխում է վերջին հավասարությունից։ Եվ մի հատկություն եւս։ Կամայական հոմոմորֆիզմի ժամանակ եւ ընդհանրապես կամայական f արտապատկերման դեպքում կարելի է սահմանել այդ արտապատկերման այսպես կոչված պատկեր, որը նշանակում է իմ f-ով, իմ image bar-ն լատիներեն հիմքով, անգլերեն գուցե իմ f, այստեղ փոքրատառ f պետք է լինի, իմ f, ասելով մենք հասկանում ենք բոլոր հնարավոր fx տարերի բազմությունը, որտեղ x-ը բազմացում է ժ1 բազմության մեջ։ Այս իմ f-ը բնականաբար ժ2 խմբի ենթաբազմություն է, եւ հատկություն 3-ում մենք պնդում ենք, որ այս ենթաբազմությունը ոչ միայն ժ2-ի ենթաբազմություն է, այլ նաեւ ենթախումբ է։ Հիշում ենք երևի, որ խմբի ենթախումբ ասելով մենք հասկանում ենք այնպիսի ոչդատարկ ենթաբազմություն, որը խումբ է այդ խմբում առկա գործողության նկատմամբ։ Այն համարժեք էր, որ որևէ h-ը ժ-ի ենթախումբ է, եթե ցանկացած xy-ի համար h-ից x minus 1 անգամ y-ը պատկանի h-ին։ Ահա այս աստղանիշ պայմանը կարող ենք ստուգել համոզվելու համար, որ իմ f բազմությունը ժ2 խմբի ենթախումբ է։ Իսկապես նայենք ցուցատախտակին, վերցնենք fx եւ y տարեր իմ f բազմությունից, օգտագործելով այդ հատկությունը կգրենք fx minus 1 անգամ fy, հաշվենք այս արտադրյալը, fx, fx-ի հակադարձը ըստ երկրորդ հատկության հավասար է fx minus 1-ից, այսինքն x minus 1-ի պատկերի, եւ սա փոխարինում ենք fx minus 1-ով, fy-ը մնում է նույնը, ապա օգտվելով f-ի հոմոմորֆիզմ լինելուց այս ամբողջը կարող ենք առնել f-ի տակ եւ գրել fx minus 1 անգամ y տարից։ Տեսապարզը պատկանում է իմ f-ի սահմանման, որովհետեւ իմ f-ը բաղկացած է բոլոր հնարավոր fx տեսքի տարերից, տվյալ դեպքում x-ի դերը կատարում է x minus 1 անգամ y տարը, այսինքն սա ինչ-որ մի z տար է եւ z տեսքի տար է, ուրեմն պատկանում է իմ f-ին։ Երկրորդ բազմությունը, որ կապվում է կամայական հոմոմորֆիզմի հետ, f-ը հոմոմորֆիզմ էր, դրա հետ կապեցինք իմ f բազմություն, երկրորդ բազմությունը շատ կարևոր, կոչվում է հոմոմորֆիզմի միջուկ կամ կորիզեն, ասում նաեւ ker f-ով է նշանակում, ker f այն բաղկացած է խմբի բոլոր այն տարերից, ժ1 խմբի բոլոր այն տարերից, որոնց պատկերը միավոր է։ Պարզ է, որ սա ժ1 խմբի ենթաբազմություն է, եւ այս հատկություն 4-ը մենք պնդում ենք, որ կամայական հոմոմորֆիզմի միջուկը ժ1 խմբի ենթախումբ է, եթե հոմոմորֆիզմը ժ1-ից ժ2 արտապատկերում է, հոմոմորֆիզմը տրված, ապա այս հոմոմորֆիզմի միջուկը ժ1 խմբի ենթախումբ է, հա՞, այս հատկություն 4-ի բովանդակությունը։ Սա ապացուցել թերևս այդքանալ բարդ չի, բավական է ելնել միջուկի սահմանումից, վերցնել երկու տար, որոնք պատկանում են միջուկին, x եւ y-ը պատկանում են միջուկին, նշանակում է, որ թե x-ի թե y-ի պատկերը հոմոմորֆիզմի դեպքում հավասար է միավորի, այսինքն fx-ը հավասար է fy-ի հավասար է երկրորդ խմբի ժ2 խմբի միավորին, որը մենք երկուսով ենք նշանակել, գրենք այդ պայմանը, որից հետո կարող ենք հաշվել f-ը կիրառած x minus 1 անգամ y-ի վրա։ Հաշվել սա նշանակում է գրել fx, քանի որ f-ը հոմոմորֆիզմ է, գրել fx minus 1 անգամ fy, բայց քանի որ fy-ը y-ը կգրենք y-ով, fx minus 1 հավասար է fx-ի հակադարձին, այսինքն y-2-ի հակադարձին, որը դարձյալ y-2-ը, եւ վերջում պարզ է, որ ստացվում է միավոր։ Այսպիսով կամայական հոմոմորֆիզմի միջուկ եւս ենթախումբ է, երկու ենթախումբ, որը կապվում է հոմոմորֆիզմի հետ, մեկը միջուկն է, որը ժ1 խմբի ենթախումբ է, մյուսը հոմոմորֆիզմի պատկերն է, որը ժ2 խմբի ենթախումբ է։ Հիմա մի սկզբունքային գաղափար, ենթախմբերի մեջ կա ենթախմբի տեսակ, որը առանձնանում է իր մի յուրահատկությամբ, այն է, դրանք այսպես կոչված նորմալ ենթախմբերն են, նորմալ ենթախմբերը խմբի, որ ենթախմբերն ենք անվանում նորմալ, ժ խմբի հ ենթախումբը կոչվում է խմբի նորմալ ենթախումբ, եթե x հ x կամայական x տարի համար ժ-ից x հ x minus 1-ը, այդ սահմանում մի փոքր ներքև է գրված, x հ x minus 1-ը հավասար է h-ին, h
Așa că e normal în tachum că când mergem vete cam aici X tare amar, X an cam H an cam X minus M că avasare Hin. Și cinci bani X an cam H an cam X minus M că. Dar mă întreb că baza muncitorilor că e când aici cam hamalutuțian da sparza pe scale amanel este Hin tachum bi. Ureman, vreți să mergem Hin tachum bi e X tar, e voște mi-a indicat cum e X H, ai zahitze, aici cum mițel gărmec X minus M. X, H, X minus M că ovne și în acum Bolor în aravor x, pocratar h, x minus m, deschid are ribaz muțiună, urte h, h în tahăm bău, mece, popohfum, x, x, se verva stare. Ai baz muțiună, x, h, coșume, h în tahăm bi, hamaluț, baz muțiun. Asta e xi. Ef, e spandumem, vor, e te h, e în tahăm be, apa x, dran, cam aia can, hamaluț, e în tahăm muțiună, e în tahăm be. Ai îngrevat să le mai tescu. Եթե h-ը ենթախումբ է, ապա ցանկացած x-ի համար x-h x-1 եւս j-ի ենթախումբ է։ Ապա ցուցելու համար պետք է ստուգել աստղանիշ պայմանը։ Վերցնենք որևէ երկու տարր x-h x-1 հարակից դասից։ Առաջինը x-h1 փոքրատար x-1, երկրորդը x-h2 փոքրատար x-1։ Ապա որտեղ h1-ն ու h2-ը h ենթախմբից են։ Եվ գրենք առաջինի հակադարձ, այս առաջին x-h1 x-1-ի հակադարձ անգամ երկրորդ տարը։ Să astăniș paiman ne muzum stugel. Iete, ișu meg astăniș paiman. X minus meg an cam migre că pete capat cani hașin. Tevial depcum. X x x i poxare nai sarta drial ne gvitar cum migre ki poxare nai sarta drial. Iev ai spese. X minus meg ai zner kivi mastu. Ai stari ha cadar. An cam iecror tar. Iete pat cani hașin. X haș x minus meg in tranov men capat sats cel nengor. X haș x minus meg ai ienta xumbe. Ai sen aracin tari ha cadar sa bazem pat cani iecror tov. Kereleng. Հակադարձ բազմապատկած երկրորդով։ Քաչ հայտնի է, որ տարերի արտադրյալի, երեկտավյալ դեպքում երեկ տարերի արտադրյալի հակադարձը հավասար է այդ նույն տարերի հակադարձների արտադրյալին հակառակ հերթականությամբ։ Այսինքն, նախ պետք է գրեմ x - 1-ի հակադարձ, այսինքն x, x - 1-ի -1 + x, ապա h1-ի հակադարձ, երկրորդն եմ գրել, ապա այս առաջին x-ի հակադարձը, այսինքն x - 1, այս 3-ը այս արտադրյալի հակադարձներ, մյուս երեքը նույնությամբ արտադրել ենք, դժվար չի տեսնել, որ արանքում x minus 1 x արտադրյալը կրճատվում է, այն դուրս է գալիս, եւ այս այս սկզբնական արտադրյալը հավասար է այս 4 տարի արտադրյալին, որում h1 minus 1 h2-ը կարող են գարնել փակացի մեջ, եւ դա ինչ որ մի h տարի h-ից այս արտադրյալը. Եթե կենտրոնում գրված է h ենթախմբի տար, ապա x h x minus 1-ը պատկանում է x մեծատար h x minus 1-ին, այնինչ պետք է ապացել։ Ուրեմն, կամայական ենթախմբի համալուծը ենթախումբ է, սա հետաքրքիր է, ի տարբերություն ձախ հարակից դասի, որը ենթախումբ չէր ընդհանուր դեպքում, եթե h ենթախումբ է, x h ենթախումբ չէր, դրանում հեշտ է համոզվել, h ենթախմբի պարագայում դրա կամայական x h x minus 1 համալուծության դասը եւս ենթախումբ է։ Հիմա որքանով կարող է տարբերվել x-h x-1 h-ից։ Սա այն ջերմաժանն է, որով տարանջատվում են այս հարցի պատասխանը, որով տարանջատվում են նորմալ ենթախմբերը ոչ նորմալ ենթախմբերից այսպես կոչված։ Ուրեմն նախ այս պայմանին բավարարող ենթախմբեր կան, եւ դրա համար բավական է վերցնել որևէ հոմոմորֆիզմ ժ-խմբից դեպի ժ-1 եւ դրա դիտարկել դրա միջուկը, որը կլինի ժ-ի ենթախմբ։ Եվ պարզվում է, որ կամայական հոմոմորֆիզմի միջուկ բավարարում է այս համալուծության պայմանին, այս պայմանին, որ միջուկի համալուծը հավասար է այդ միջուկին։ Ցանկացած հոմոմորֆիզմի պարագայում ճիշտ է այսպիսի հավասարություն։ Սա իհարկե հետաքրքրաշարժ հավասարություն է, եւ ավելին, սրանից մենք կարող ենք օգտվել քաղել մի քիչ ցտակ տեսնենք։ Ուրեմն, տեղին է հավասարությունը, սա ապացուցելու համար դժվար չի դատողություններով դա ավարտել, հետևալ դատողություններով, այով որևէ ա տարբերցնենք այս համալ ձախ կողմի համալուծության դասից x կիրև անգամ x minus 1-ից, այս ան որպես համալուծության համալուծ դասի տար կարելի է գրել x կա x minus 1 տեսքով, որտեղ կան կիրևից է, եւ հաշվենք f-ան, որպեսզի ցույց տանք, որ այս տարը x կա x minus 1 տարը, որը ձախակողմյան հարակից դասից է, պատկանում է կերեֆին, պետք է f-ը կիրառենք դրա վրա եւ համոզվենք, որ այն հավասար է միավորի միջուկի, f-ը կիրառենք այ վրա, այ փոխարեն տեղադրենք արժեքը x կա x minus 1, օգտվենք f-ի հոմոմորֆիզմ լինելուց, գրենք, որ այն հավասար է f(x) անկամ f-կա անկամ f(x) minus 1, ապա f-կան չէ՞ որ կան միջուկից է, այսինքն f-կան հավասար է e2-ի միավորի,
փոխարինեն երկուսով, այն կարելի է ընդհանրապես անտեսել, քանի որ երկուսը չեզոքտարն է եւ չեզոքի պահում բազմապատկման ժամանակ եւ ստացվում է f(x) անգամ f(x) -1, որը հավասար է 2-ի ակնհայտորեն։ Այսպիսով f-ն հավասար ստացանք, որ f-ն հավասար է միավորի։ Սա նշանակում է, որ x կերև x -1 հարակից դասը ընկած է կերևի մեջ։ Այստեղ մենք ապացուցեցինք այսպիսի առնչություն, բայց մի անգամ արդեն ես ակնարկել եմ, որ եթե ուզում եք ցույց տալ, որ երկու բազմություններ a եւ b հավասար են, ապա պետք է ցույց տալ, որ a-ն ընկած է b-ի մեջ, իսկ b-ն էլ ընկած է a-ի մեջ, այսինքն այսպիսի երկու առնչություններն են, որ ապահովում են a եւ b բազմությունների հավասարությունը։ Մի կողմ մենք ապացուցեցինք կերևի համալուծը x տարով ընկած է կերևի մեջ։ Հիմա ապացուցենք հակառակը։ Հակառակն ապացուցելու համար ցույց տան, որ կերևը ընկած է կամայական համալուծության դասի մեջ։ Դրա համար բավական է նախորդ ապացուցածը, չէ՞ որ նախորդ ապացուցածը ճիշտ էր կամայական x-ի համար, այսինքն մենք ցույց տվենք քիչ առաջ, որ x կերև անգամ x -1 ընկած է կերևի մեջ։ Այստեղ x-ի փոխարեն վերցնելով x-ի հակադարձը կստանանք մեկ այլ հավասարություն. X -1 անգամ կերև անգամ x -1-ի -1, այստեղ x-ի փոխարեն տեղադրում ենք ընկած է կերևի մեջ դարձյալ։ Եվ աճից բազմապատ այս x -1-ի -1-ը պարզ է x-ը, այս առնչությունը, քանի որ տեղի ունի, մենք կարող ենք ձախ կողմից բազմապատկել x-ով, իսկ աճից x -1-ով։ Նախ ձախից x-ով բազմապատկելով կստանանք, որ կերև անգամ x-ը ընկած է, այստեղ x-ը բաց է թողնված, x անգամ կերևի մեջ, հա, հետո, հա, մի հատ էլ եթե աճից բազմապատկենք x-ով, այս x-ը այստեղից կվերանա եւ կստացվի կերև ընկած է x անգամ կերև անգամ x -1-ի մեջ։ Ի վերջո սա նշանակում է, որ կերև եւ x անգամ կերև x -1 բազմությունները հավասար են։ Հա, եւ վերջ։ Ուրեմն կերևի համար տեղ ունի այսպիսի հավասարություն։ Ինչը հիմք ընդունելով մենք տալիս ենք հետևյալ սահմանումը. Հաշ ենթախումբը կոչվում է նորմալ, սա մի քիչ առաջ էլ ասացի, եթե տեղ ունի այսպիսի պայման, կամայական x տարի համար ժ-ից, x անգամ հաշ անգամ x -1-ը հավասար է հաշի։ Եվ որպես հետևանք կարող ենք ասել, որ յուրաքանչյուր հոմոմորֆիզմի միջուկ նորմալ ենթախումբ է։ Ինչ դեր են խաղում նորմալ ենթախմբերը, քիչ անց առաջիկայում հաջորդիվ դասախոսություններում մենք կտեսնենք, և սրանով ես առաջարկում եմ ավարտել այս դասախոսությունը և հետագայում կուսումնասիրենք նորմալ ենթախմբերի դերը խմբերի նկարագրության խնդրում։